Ջիլիզայից Ալավերդի, հետո Բագրատաշենի սահմանային անցակետ, որն անցնելուց հետո են միայն ջիլիզեցիները հնարավորություն ունենում հասնելու հիմնականում հայաբնակ Չանախչի գյուղ։ Սա այն դեպքում, երբ Ջիլիզան ու Չանախչին ընդամենը մեկ առու է բաժանում իրարից։ Գյուղացիները պատմում են, որ բարեկամների տանը կատարվող տոնական միջոցառումներին մասնակից են լինում սահմանից։ Երկու կողմում էլ սեղան են գցում ու գոռալով միմյանց շնորհավորում։ Սահմանից մեկ քայլ անգամ առաջ անցնողը հայտնվում է Վրաստանի բանտերից մեկում։ Ցույցանալու հետ 50 պահել էլ չի լինում, ասենք 50 անցավ, այնտեղ հետ վերելա պետք է գնում ես, կբռնեն կտանեն 3 տարի, կպահեն, հա, դեպքեր եղել է, գյուղից ներկա վիճակում 3 հատ մարդկելի, հա, որտարել են։ Մոտ 133 ջիլիզեցի իրենց բարեկեցիկ կյանքը կապում են միայն անցակետի բացման հետ։ Աշակերտների թվով ֆինանսավորվող դպրոցում աշակերտների թիվը կավելանա ու կլուծվի ուսուցիչների աշխատավարձի հարցը, կավելանա ապրանքաշրջանառությունը ու կլուծվի անբարեկարգ ճանապարհի հարցը, ասում են գյուղացիները։ Ճամփեն փածա գյուղը մտուն տեղ ունենք, գերեզմանը ունենք, հերումեր ունենք, ամեն ինչ ունենք, կարում չեն գնանք, հնարավորություն չկանցկենալու։ Գնանք սադախլովը գանք, եթե չէ, թե կուզ ու միասեն ջլիզի տակին բաց են անում, էլի մեզ մա ու տրանսպորտ չունի, էլի դժվարութին ա, եթե սեց միատ անցակ է տունենանք, էտ էլ կանենք։ Տարիներ առաջ պատմական հայրենիքում տուն ունենալու ու ապրելու երազանքով է Վարդևանյանների ընտանիքը հաստատվել Ջիլիզայում։ Մենք Չանախչում տուն ունենք, ապրում էինք ընդեղ, իսկ երեխաները դպրոց էին գնում Ջիլիզը։ Հա ու տեսանք, որ արդեն սահմանապահ ջոկատը եկավ, կանգնեց, էլ չեն թողնում, վրախել ենք մեր տունը, եկել ստեղ դոմիկի մեջ չի ապրում ենք, որ ընդեղ մեզ տներ ունենք։ Տիկին Արմենուհին պատրաստվում է երեխաների դպրոցն ավարտելուն պես հեռանալ գյուղից։ Ստիպված պետք գնանք, որովհետև ես այստեղ դպրոց ա գնում աղջիկս, եթե դպրոցի պատճառը չլեր կբրախեի ու կգնայի, որովհետև էլ հնար չունեմ ապրելու ստեղ։ Ջիլիզայի գյուղապետն ասում է, որ անցակետի բացման խնդրով են զբաղված նաև կառավարությունում։ Ամենակարևոր հարցը այսօր անցակետի բացման հարցն է, որը որ հենց Հանրապետության նախագահի լուրջ ուշադրության կենտրոնում է գտնվում, բանակցություններ են վարում վրացական կողմի հետ և հույս ունենք, որ առաջիկայում պետք է բացվի, որը որ շատ կարևոր նշանակություն կունենա և մեր բնակչության և Վրաստանի հայաբնակ բնակիչների համար։ Մարիաննա Պեպանյան, Նարմանդի Տանյան, Լուրեր։